Դիմադրության շարժման անդամներն այսօր ինքնաբուխ ակցիա են արել, Դեմիրճյան փողոցից երթով գնացել Հայաստանում Եվրամիության դեսպանատուն. 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի համար ինչ է արել Հայաստանում Եվրամիության պատվիրակությունը։ Այս հարցի պատասխանը դիմադրության շարժման մասնակիցները փորձել են ստանալ դեսպան Անդրեա Վիկտորինից։ Ադրբեջանի մասին ինչի չի արտահայտում։ Մենք մինչ այսօր այս պահին ռազմագերիներ ունենք Ադրբեջանում, ովքեր խոշտանգվում են, անմարդկային վերաբերմունքի են արժանանում։ Եվրոպայի համար այդ երկիրը հիմա ժողովրդավար է, թե չէ։ Միա ձևական սանկցիա էլ չլինի, սա է եվրոպական արժեքը։ Ակցիայի մասնակիցները ևս մեկ պահանջ ունեին. Իրենց հետ էին բերել ԲԴԽ նախագահի նախկին պաշտոնակատարի ու Եվրամիության դեսպանի հայտնի լուսանկարը, որ հիշեցնեն Ջանգիրյանի մասնակցությամբ սկանդալային ձայնագրության մասին։ Ձայնագրությանը մինչև հիմա չեն արձագանքել Հայաստանում Եվրամիության ներկայացուցիչները։ Մինչդեռ ակցիայի մասնակիցների խոսքով նրանց պետք է հուզեր պատահածը, որովհետև Եվրամիությունը մեծ փողեր է ծախսում Հայաստանում դատական ռեֆորմներ անելու համար։ Հիմա օրինակ Եվրոպայի միությունը համարում է, որ իրեն էլ էին կուտ տալի, թե օրինակ Եվրոպայի միությունը Ջանգիրյանի հետ հասարակությանն էր կուտ տալիս։ Ակցիայի մասնակիցները վստահ են, դիմադրության շարժումն է միակ պատճառը, որ Ջանգիրյանը թողեց պաշտոնը։ Նրանց խոսքով, եթե մեկ տարի առաջ հրապարակվեր ձայնագրությունը, հանրային արձագանք չլիներ, Ջանգիրյանը կշարունակեր պաշտոնավարել։ Եվրամիության դեսպանատնից իրականության հետ կապ չունեցող զեկույցներ կուղարկեին Բրյուսել։ Այսօր Բրյուսել զեկուցագիր ուղարկելիս եղեք առնվազն ձեր ղեկավարների առաջ ազնիվ ու արձանագրեք, որ Հայաստանի արժանապատիվ քաղաքացին ձեզ այսօր ասել է ամոթ, ամոթ, ամոթ։ Մոտ մեկ ժամ բողոքի ակցիա անելուց հետո քաղաքացիները քայլերթով հասան ազգային ժողովի շենք։ Գագիկ Ջանգիրյանի ու Եվրամիության դեսպանի լուսանկարով մեծ պաստառը փռեցին խորհրդարանի դարպասների առաջ։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան, Այլուր։